Բարև ձեզ, Արադ Մամուլի ակումբի հյուրն է լրագրող Ազատամարտիկ Թերեզա Սարգսյանը։ Բարև ձեզ, Տիկին Սարգսյան։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Շուրջ 6 օր է հակառակորդը Հայաստանի տարածքում է։ 3.5 կիլոմետր ներխուժել են ՀՀ պետական սահման և դուրս չեն գալիս։ Նաև գիտենք, որ բանակցությունները դեռ շարունակվում են։ Ինչ դիտարկումներ ունեք այս զարգացումների վերաբերյալ։ Կոնկրետ ես կասեմ այսպես, որ հակառակորդը, որը և մեր տեղական թշնամին է, և գիտենք արդեն մեր իսկական թշնամուն, տեղական և թուրքական այս թշնամիների բանսարկության սադրանքների հետևանքն է և ոչ ճիշտ կեղծ քարտեզագրման ներկայացնելու, և ավելի շատ ես կցանկանայի նման հարցերը մասնագետին ուղղվեր, որպեսի մասնագետը ավելի խելացի և ողջամիտ պատասխանտար, ես լրագրող եմ և ազատամարտիկ եմ, ես կարող եմ իմ կարծիքը հայտնել, որը որ քիչ կամ ավել կամ պակաս համապատասխանի իրականությանը։ Եվ ես իմ հայրենակիցներին կուզեմ, որ այդ ճիշտ ինֆորմացիա տամ։ Եվ որքանով ես գիտեմ և տեղյակ եմ, իսկ իմ տեղեկությունը ռեալ է և ստույգ, ես խոսակցություններով չեմ ուղղորդվում, կոնկրետ կա մարդ, որը պաշտոնյա է և նախկին ժամանակներից եկած և տալիս է ստույգ ինֆորմացիա։ Ամեն ինչ լավ է, նորմալ է և դեռ ընթացքի մեջ է։ Անհանգստանալու ոչինչ չկա և դրա կարիքը չկա։ Կան այսօր բանիմաց մարդիկ իշխանության մեջ և այդ հարցը կլուծվի շատ ավելի լավ տարբերակով, քան մենք ենթադրում ենք։ Եվ այսպիսի մի համեմատություն անեմ, որը ավելի ընկալ լինի մեր քաղաքացիների համար, ասում եմ քաղաքացիների, որովհետև իշխանությունը և նախկին իշխանությունները շատ լավ գիտեն, թե ինչպես եղավ և ում միջոցով, ինչ ձևով եղավ այս ամեն ինչը։ Ես ուղղակի սովորական մեր քաղաքացիներին եմ ասում, որ ուղղակի հանգիստ եղեք, սա ոնց որ ձեր տունը վաճառեն, և դուք կարողանաք հետ բերեք ապորինի վաճառված ձեր բնակարանը, դա տևական ժամանակ է խլում և մի խոսքով ժամանակի հարց է։ Եվ եսպես ասեմ, հնարավոր է, որ ձեր տունը հետ չբերեք, բայց մեր հայրենիքը, որը որ տեղական թուրքերի միջոցով վաճառվեց, ես չեմ ասում տրվեցին, չի տրվել, վաճառվել է կոնկրետ, անպայման հետ է վերադարձվելու։ Տիկին Սարգսյան, քաջատեղեք լինելով Սյունիքի և Գեղարքունիքի լեռնային բարձրելիեֆին, արդյոք իրատեսական է այդ գոտում սահմանի լիարժեք անարիկության ապահովումը։ Անարակությունը ոչ միայն սահմանում, այլ ամենուր է անհրաժեշտ։ Մեր զգոնությունը, մենք միշտ էլ դարավոր թշնամինը մեր, մենք թուլացրել ենք զգոնությունը, երևի վստահել ենք նախկին իշխանություններին և տեսանք արդյունքը այս նույն ռեժիմով, որ հալացում են այս իշխանություններին, այդ նույն ռեժիմով աշխատեին նախկինների դեմ, չէին կարող։ Շան թուլի պես ականջները կկտրեին, չէին կարող։ Իսկ հիմա բոլորը վայրահաչում են, մենք ունենք մի պետություն, մի պետության ղեկավար, և նայում ես ես քաղաքական դաշտը, բոլորը, գրեթե բոլորը, 2000, ուրեմ 2 միլիոն ենթադրենք, 2 միլիոն էլ վարչապետ ունենք, մի այդքան էլ խորհրդատու, ոնց նայում եք, Նիկոլին խորհուրդ ունեմ տալու, Նիկոլին բան ունեմ ասելու, վերջացրեք էլի, և ով այդ ասողը, կարող սապոժնի կլնի, կարող ինչ-որ մի նկարիչ լինի, ավտոբուսի վարորդ լինի, տաքսու վարդը, թարգեք էլի, թարգեք, դուք կարող եք, դուք համարձակություն ունեք, այն ժամանակ ինչ-որ մի բան ասել, թեկուզ ձեր հարազատը անհայտանում էր կամ մեռնում էր, սպանում էին, կարող եք ինչ-որ մի բան ասել, առաջ բաժին կդառնայիք, ոչ, իսկ հիմա բոլորդ վարչապետի խորհրդատ ունեք։ Այս ընթացքում ընդդիմադիրները սոցցանցերում իրական մեդիա տերորի ենթարկեցին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, տարբեր հայտարարություններ էին տարածում, որոնք կամ իրականությանը չեն համապատասխանում, բայց վախ ու խուճապ են առաջացնում, կամ էլ ասես ուղղորդում էին թշնամուն։ Օրինակ, մենք ականատես եղանք, որ ադրբեջանցի օգտատերերը մեջբերում էին Վահե Հակոբյանի և Ֆրանտ Բագրատյանի գրառումները։ Ինչ կասեք այս մասին, Տիկին Սարգսյան։ Գիտեք ինչ, այնքան մենք այսքան միամիտ ամ հերազգան, այսքան նայվա,
Ես չեմ կարողանում հասկանալ, ես հարցը միշտ իստացում եմ, մեր բոլոր աշխարհը մեր քաղաքակրթությունից, մեր կրթությունից, մեզանից է բան սովորել ժամանակին ու տարել։ Մենք այսօր ես նայում եմ, ասում եմ, այս ժողովուրդը այսօր ագն 30 տարի զոմբիացրեցին այս ժողովրդին եւ տարան այն ուղությամբ, որը իրենց ցանկալի էր։ Իսկ հիմա Հրանտ Բագրատյանը այդ ցուլի ամուսինը չի, ի՞նչ պիտի ասի նա, ի՞նչ պիտի ասի նա, իշխանությունը նախկինում իրանց ձեռքում էր, այդ ի՞նչն էր խանգարում, որ չէին կարողանում բարեկարգեին հայրենիքը, եւ հայրենիք ասեցի, հիշեցի այդ անհայրենիքներին, որոնք հայրենիք ունեք ու հայրենիք կուսակցություն եք ստեղծում, հա, պատիվ ունեք եւ բան, պատիվ ունեմ դաշինք եք ստեղծում։ Ան բարոյականները միշտ խոսում են բարոյականությունից, սա նոր բան չի, որ ես ասում եմ, եթե ունեք հայրենիք, եթե եմ ասում, որտեվ իրանք անհայրենիք են, հայրենիք ունեցողը հայրենիք ա զորացնում, հզորացնում, ուժեղացնում, կայունացնում, ստեղծում, արարում հայրենիքի համար, դուք ինչ հայ, հա, բաց եք կուսակցություն, բաց եք, քանի որ դե դուք ինչ, դուք ուր հայրենիքն ուր, երկիրն առել են, ես դրանց գիտեք ինչ եմ ասում, 17 պլյուս մինուս ես դու գատվածներին, որ նաև իրանց մեջ մեծ խնդիրներ կա, որովհետև իրանց ունեցվածքը, իրանց հետույքն են ուզում պաշտպանած լինել, փրկած լինել այդ փրկիչները, սկզբում փրկիչները ինչ է հայրենիքի, ինչ հայրենիքի փրկիչ, հայրենիքը որ չվաճառեիք, ումից եք փրկում, ձեր հետույքի մասին եք մտածում, ձեզ եք ուզում փրկել, ձեր ունեցվածքը, ձեր ժառանգներին, եւ իրենք առել են իրենց սմբակների տակ այս երկիրն ու ժողովրդին, սմբակների, այո, որտեղ իրենց մեջ էլ կան նաև մանր մուներներ, պճեղների տակ, մանրապճեղավորներն էլ կան իրենց հետ 17 պլյուս մինուսի, որոնք առել են իրենց սմբակների տակ ժողովրդին, այսպես տրորում են հայրենիքը, տրորում են, տրոհում են, ինչ որ նոր ձևա ստանում, նոր բաներ են։ Վազգեն Մանուկյանի ասած, որ ինքն ասեց, ես նորից ներողություն եմ խնդրում ունկնդիրներից, եվ նաև ձեզնից, որ ասեց, ժողովրդի այսքան X մասը անաստուն է, նա ասեց հենց նրանց, ովքեր միանում են իրենց, այսինքն նրանք խելք չունեն, չգիտեն պատմություն, չունեն տրամաբանություն, չեն կարող վերլուծել իրավիճակը, ինչից եղավ, ոնց եղավ, ով ծախեց, երբ վաճառվեց, ինչ արեցին այս 30, այս փոքր հասարակ բաներ են, որ պիտի ունենան այս վերլուծական այս բաները, պիտի համադրեն տարեթվերը, ձեռքբերածը, ստեղծածը, ինչ, մենք այս 30 տարում ոչ թե ձեռք բերեցինք, այլ տանուլ տվեցինք, ինչ տանուլ տվեցինք, ամբողջ երկիրը, ամբողջ երկիրը, ատոմակայան չունենք, լույս գազ չունենք, ջուր չունենք, վաճառված է, բոլորը վաճառված է, հիմա Բագրատյանն ինչ կասի, ես նրանցքի չեմ էլ ուզում լսեմ, հենց իր դեմքը տեսնում եմ, ասում եմ, որովհետև նա ողջամիտ բան չի կարող ասել, Վանեցյանին տեսնում եմ, ասում եմ, Վանեցյան, դու եղել ես երկրի հզոր, ամենահզոր պաշտոնը, քեզ վստահվեց, ինչ արեցիր, տեղեկացար ամբողջ ինֆորմացիային և զեկուցեցիր օտարներին, սխայտ առակությունը, ես ենք ստեղծում են պատիվ, արժանապատիվ, ինչ-որ հայրենիք ուսակցություններ կամ խոսում են պատվից, ատ պատիվ ունեն այս կպրկեր էրի պատիվ, պատվով կապրեիր, ձեր հարևան բարեկամը, Սերժ Սարգսյան, Քոչարյան, ես չեմ ուզում տամ, դուք շատ լավ գիտեք, բոլորն էլ գիտեն 17 պլյուս մինուսներն ովքեր են, դուք հարևան ծանոթ բարեկամ, ձեզ բարևում են, ձեզ հարգում են, հա բարև Աստծուն ա, ձեզ հարգում են, խիստ կասկածում եմ, խիստ, որովհետև այս երկիրը, պիտի այսպես ասեմ, ծտին բարձեցին, մենք ոչինչ չունենք, հայրենիքն էլ վաճառեցին, Արցախն էլ արցախցիների հետ պայմանավորված տվեցին, հիմա ինչ եք ուզում, վարչապետը ինչ պիտի աներ, ինչ պիտի աներ, փրկում է էլի, հնարավորինս փրկում է, այո, հնարավորինս ինքը Սյունիքի հարցը կարգավորեց, շնորհակալություն իրեն, Փառք Աստծո եւ շնորհակալություն վարչապետին, որ այդ խիստ ճակատագրական հայրենիքի եւ ժողովրդի համար ճակատագրական պահին 2 օր առաջ Սյունիքի հարցը շատ հրաշալի ձևով լուծվեց։ Ես չեմ ուզում ճակերտներ բացեմ, նորից եմ ասում, սա մասնագետի վերլուծության խնդիրն է
Ես ասում եմ, այն ինչ որ կա, վստահենք, գիտենք որ այդպես է, այդպես է լուծվել հարցը, իսկ մանրամասները բնականաբար նախ քաղաքացին պետք չի որ մանրամասը ամեն բան տեղեկացվի քաղաքականության մասին, ընդհանրապես պետք չի, այսինց որքան որ հանգիստ եղեք ամեն ինչ լուծվի եւ լուծվում է, եւ լուծվում է, ոչ մի խափեություն, աշկապություն չկա, լուծվում է, եւ այս իշխանության դեմ ես չեմ, ես այդպես մոլի այս իշխանամոլությամբ չեմ տարապում, չկա այդպիսի բան, իմ հայրենիքից թանկ ոչինչ չկա, դաժե իմ երեխեքը, նույնիսկ իմ երեխաները հայրենիքից թանկ չեն, ոչ ոք իմ հայրենիքից թանկ չի, ուստի ես որևէ մեկի անձնական շահը պաշտպանելու կամ փրկելու կավլիցի համար ես այնպիսի բաներ չեմ ասի, որ հետո ամաչեմ։ Իսկ ինչպես եք գնահատում Քոչարյանի շանսեր ընտրություններում։ Ինքը շանս չունի, ընդհանրապես չունի, ինքը շատ լավ գիտի, ես նորություն չեմ ասում, նա ընդհանրապես շանս չունի։ Ես նաև կցանկանայի խոսել, եւ հետո չգիտեմ, ներերություն եմ խնդրում եւ իր կարծում եմ եւ ենթադրում եմ, նա իր որդու համար է ինչ որ հարթակ նախապատրաստում։ Նաև Քոչարյանը պնդում է, որ եթե ինքը գա իշխանության, ապա կկարգավորի Հայաստանի տնտեսությունը, գերիների հարցը կլուծի, սոցիալական տարբեր խնդիրները ու հարցեր լուծում կստանան, ինչ կարծիք եք, արդյոք ունակ է Քոչարյանը այդ բոլոր խնդիրներին լուծում տալ։ Եթե նույնիսկ ենթադրենք հրաշք կատարվում եւ ինքը գալիս է իշխանության, Աստված չանի, այդ ոնց հա լուծելու, այդ ինչներ խանգարում, որ ինքը հիմա չի անում դա, ինչն ա խանգարում, գնում ա Մոսկվա պրեզիդենտական, ես տվեցի նյութ Facebook-ով հրատարակեցի, որ մինչև հեռուստատեսության հայտնելը ես այդ մասին ասեցի, որ Քոչարյանը Վիկտոր Սողոմոնյանի հետ գտնվում ա Արմենիա այդ հայաթում, Մոսկվայի հայաթ, այդպես ռեստորանային հյուրանոցային համալիրա եւ պրեզիդենտական գտնվում այնտեղ այսինչ ժամին, եւ իրենց հետ տարել են բավականաչափ փաստաթղթեր, եթե նա կարողանում է այդպես, եւ Պուտինն էլ չընդունեց, եւ եթե կարողանում է նա այդ կարգի այս կարգի բաներ անի, ի՞նչ նա խանգարում, որ հիմա չի անում, կարող է անել, ինչի՞ չի անում, որպեսզի վստահեն, նա չի կարող անել, նոր խափեություն է, նոր խափեություն, ոնց են մեծ 30 տարի խափել մեր ժողովրդին, նույն խափեությունը ուզում է հիմա անի, ընտրեք որ գերիների հարցը լուծեմ, մենակ հենց այս բանի համար պիտի դրանք ձերբակալեն, այսինքն դուք գերիների հետ, այսինքն հակառակորդի հետ նախապես ենթադրվում ա, այսինքն սա ենթադրվում ա, նախապես պայմանավորվածություն ունեք, հա, այս գերիները, այս գերի վերցրեք, նույնիսկ տեղն եք ասել, այս գերի վերցրեք, որպիսի հետագայում սա մենք օգտագործենք իր շահ իրենց նպատակին հասնելու համար, այսինքն եթե դուք վստահ եք, որ գերիները հետ կարող եք բերել, նշանակում է դուք եք տվել, սա պարզ ինչ որ բան ա, այստեղ ինչ որ նոր մոլորակ չենք հայտնաբերում, այսինքն ինչը ես կարող եմ ասել, ես սա կարող եմ անել, մանավանդ դա հակառակորդի հետ անշանակում է, ես պայմանավորվածություն ունեմ նրա հետ, եւ սա սրա համար եւ հոգեվոր առաջնորդ է, եւ մեր երեք նախագաները ինչով են զբաղված, որ մինչեւ հիմա գերիների հարցին ինչ միջնորդություններով իրոնց, թեկուզ հոգեվոր առաջնորդը իր միջոցներով, բացի միջնորդությունից, իր միջոցներով գերիների հարցը չի լուծում, սա նոր դավաճանություն, նոր դավադրություն հայ ազգի դեմ, սա միտումնավոր կազմակերպված էր նախորոք, որ այդ գերիները պիտի լինեն, որ պիտի իրանց այդ 17-իկ այդ բաները պիտի լինի, իրանք նորից ուզում են իշխանության գալ, եւ այս հարցը պիտի դնեն, եւ նորից ծնողների զգացմունքները ցավն ու դառն են հիմա դրել, թե ընտրեք, որ ձեր տղաներին ու պատկերացնում եք սա ինչի մասնա, ոչ սուտ են ասում, չեն կարող, եթե կարող են, կարող էին անել եւ ժողովրդի վստահությունը շահել, սիրն ու հարգանքը, վստահությունը շահել։ Այժմ ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը կներկայանա ապագա կարգախոսով, ինչպիսին եք տեսնում Հայաստանի ապագան։
Ուրեմն մեր իշխանությունը, ներկայ իշխանությունը նախկիններից շարանգեց, քայքայված տնտեսություն, բռնաբարված դատական համակարգ, այն համակարգը, որը որ նշանակվել է հենց նախկինների կողմից, այսինքն մի դռնով մուտք են գործում, հանցագործներն ու ոչրագործները, մյուս դռնով բաց են թողում, որտեղ այդ նույն նախագաների կողմից նշանակված դատական համակարգն է եւ հանցագործներն էլ նույնն են, այսինքն մեծ հանցագործները իրենք են, բանրամունները միշտ էլ պատիժ են կրել, մեծ հանցագործներն իրենք են, այսինքն եւ հայրենիքի դավաճանության, այսինքն հայրենիքի դավաճանության այս ես այդ քաղաքացիական պայմանագրի անվան փոփոխումը կանցնեմ, նպատակը դրանից չի փոխվում, դրանից նպատակը չի փոխվում եւ մեծ անելիք կա, և ես հավատում եմ դրան, հենց այդ հավատի այդ երաշխիքը նաև Սյունիքի հարցն էր, որովհետև Սյունիքը և կեղծիքով և այս թշնամիների մեր տեղական թշնամիների կողմից տրվեց հակառակորդին, հա, և ինչ արվեց Դեմնարան, այո, ես հավատում եմ, որովհետև Նիկոլ Փաշինյանը հայրենասեր է, հայրենասեր մարդ է, նա ամեն ինչ անում է, ախր մեկի դեմ չի պայքարում, է համ ներսի, համ դրսի, 10-20, 30, այդ այդպիսի կա, և անհատների, և կազմակերպությունների, և այդքան բաների դեմ պայքար է գնում, և մեկ մարդ, և մեկ մարդու ուսերին այդ բոլորը, այո, ես հավատում եմ, և շատ վստահ եմ, ոչ միայն հավատում եմ, այլ վստահում եմ, ես վստահում եմ, ես տեսնում եմ իրեն գործերը, օդի մեջ չեմ, այդպես չի, որ ես օդի մեջ եմ վստահում, ես հավատում եմ իրեն գործերին, ես գիտեմ, որ շատ արագ, շատ կարճ ժամանակում ոտքի կկանգնի մեր երկիրը, մեր պետությունը, մեր հայրենիքը, և ավելին ասեմ, այդպես բան չլինի, ես նույնիսկ տարածքների հետ վերադարձին եմ հավատում ամենայն անկեղծությամբ։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, շատ կարևոր թեմայի մասին այսօր խոսեցինք։ Իմ հյուրն էր այսօր Ազատամարտիկ լրագրող Թերեզա Սարգսյանը։ Շնորհակալություն։